Բարի երեկո, սիրելի հետևորդներ, տեսնենք ովքեր են մեզ միանում, ու սկսենք այսօրվա մեր ուղիղ եթերը, այսօր ունենալու եմ հյուր, իմ գործընկերուհին, հիմա շուտով կմիանա, և կսկսենք, ովքեր որ կմիանան, պլյուս դրեք, տեսնեմ ինձ լսում եք, տեսնում եք, բարի երեկո, հիմա աղջիկներ քիչ-քիչ կմիանան, չատերում մի հատ է տեղեկացրեք, ովքեր միացել են, ես նոր տեղեկացրեցի, աղջիկներ քիչ-քիչ միանում են, Լույս ջան, հիմա ես չգիտեմ ոնց պիտի քեզ միացնեմ, ճիշտն ասած, և իստեղ пригласить, там? Ваши зрители. Запросы на участие. Друзья, веду им запрос угարկես, Ունենք նորեկներ, պլյուս դրեք, եթե նորեկներ են մեզ միացել, մեր թիմի նորեկներից։ Այսօր շատ երկար չի լինել ուղիղ եթերը, այսպես հարց ու պատասխան, զրույց քննարկում լինելու եմ նաստավնիկի հետ, ով ինձ հրավիրել է մեր բիզնես, Լույս ջան, ինչի ես քեզ չեմ կարողանում հրավիրեմ։ Հեսա Լուսինեն։ Ոնց որ ստացվում։ Աղջիկներ դեռ քիչ են, Կատյան փոքր միանան, Привет, Люська. Привет, Անջան։ Ոնց ես։ Լավ, շատ դու ոնց ես։ Լավ եմ ապրել։ Ձայնի առումով տեսնենք բողոքներ ունենք, թե չէ։ Հələ որ շատ լավ է։ Կարևորը չի արտականքում, ես նաուշնիկներ պատրաստել եմ, որ հենց արտականքի դնեմ, բայց ոնց որ կարիքը։ Նաուշնիկներս լավ կլինի կարիքը չլինի, որ մոտս չի։ Պետք չի ոնց որ, որտեղ նորմալ է։ Օրինակ Instagram-ում կարիքը լինում է միշտ, բայց այստեղ ոնց որ թե նորմալ է։ Հələ 15 հոգի են միացել մեր աղջիկներից եւ ընթացքում կմիանան, չատերում գրել եմ։ Քիչ-քիչ ավելանում են։ Ուզում եմ իմանալ նորեկներ ունենք միացած, այնեն կարծես թե դեռ քիչ են աղջիկները, նորեկներ էլ չկան։ Այսօր ես իմ, այսպես կարելի ասել, իմ էջում, իմ, ոնց ասեմ, իմ Facebook-ում, իմ հյուրն է, իմ նաստավնիկը, Լուսինե Հովհաննիսյանը, հիմա ձեզ կներկայացնեմ, իմ նաստավնիկին, ու ընդհանրապես ով է նաստավնիկը, այդ բառը շատ է չեն հասկանում, Լուսինեն այն մարդն է, նախ ոսկյա տնօրեն Faberlic ընկերությունում, Իմ մոտ անընդհատ կապը տիևի լավ է։ Ոչինչ, Լուսինեն մեզ իրենց ոնց ասեմ, ծննդավայրից է միացել, գնացել է հանգստանալու, դա համար մի քիչ կարող է կապը թույլ լինի,
Բայց ոչինչ, Լուսինեն ոսկյա տնօրեն է Faberlic ընկերությունում, Լուսինեն այն մարդն է, ով հրավիրել է ինձ մեր բիզնես, համ մեծ տագույն անձնավորություն, չգիտեմ, այն որ բառեր չունես նկարագրես այս մարդուն, որովհետև իրոք որպես նաստավնիկ, իսկ նաստավնիկը այն մարդն է, ով քեզ ուղղորդում է, հա, բիզնեսում, ով քեզ առաջ է տանում, ով միշտ պատրաստ է քո կողքին կանգնել, բոլոր այդ բնորոշումները իսկական լիդեր, ով ջանք չի խնայում իր թիմի համար ոչ մի վայրկյան, այն որ, չգիտեմ, անձնվեր աշխատում է իր թիմի համար։ Իմ նաստավնիկը Լուսինեն, Լույս ջան, ողջույն։ Ես էլ ներկա։ Հա, Լույս ջան։ Հələ կպատմես քո մասին։ Ես էլ ներկանամ, ես էլ Անին Ալբանյանն եմ, ովքեր ինձ չեն ճանաչում, ես էլ տնօրեն եմ Faberlic ընկերությունում, շնորհիվ իմ նաստավնիկի օգնության, պատժկայի թեւուտիկունքի ամեն ինչի մեր պրոյեկտի, մեր on-line պրոյեկտի եւ 3 բալիկ ունեմ, Լուսինեն էլ 3 բալիկ ունի, հա, ընտանիք ունի բավականին մեծ, այդպես զարգացնում եմ on-line բիզնեսը, միասին ենք զարգացնում, սենց թեւտիկունքի տված գնում ենք առաջ։ Երկուսս էլ Երևանում ենք ապրում, այդպես։ Լույս ջան, այսօր քեզ հյուրընկալել եմ, որտեղ մենք շատ, եւ հետևորդներ ունեմ, հա, ովքեր տեսնում են, որ նայում են, իմեջին հետևում են ու ընդհանրապես մարդիկ կան, որ հետաքրքիր է մեր ոլորտը, ինչ ենք մենք ներկայացնում, ընդհանրապես կքննարկենք մի քանի հարցեր, հա, միասին։ Առաջին հարցը, որ որպես փորձառու, որպես արդեն այստեղ կայացած մարդ, հա, կուզեմ քեզ հարցնել, ինչու հենց on-line, որովհետև օրինակ շատերը on-line այս հարթակից խուսափում են, Լույս ջան, ու չեն վստահում, հա, օրինակ շատերին ես էլ ինքս որ առաջարկում եմ on-line աշխատանք, շատերը կասկածամիտ են եւ այլն, օրինակ ինչու հենց on-line աշխատանք, ինչու ես on-line ընտրել։ Նորից ողջունում եմ բոլորին, մեզ լավ երեկո եմ մաղթում, Անջան շնորհակալ եմ ներկայացնելու համար, այնքան լավ բաներ ասեցիր իմ մասին, մերսի շատ, ուզում եմ մի հատ հարց տամ, նոր գնանք առաջ, էլի, ինձ մոտ քո կամերան կախածա, չգիտեմ, եթե իմ մոտ է ոչինչ, եթե մյուսների մոտ նորմալ է, եթե հա արձագանքեք, հա, Չէ, նկարդ քո սառած է, եթե ինձ մոտից է ոչինչ, եթե երեխեքի մոտ նորմալ է, թող այդպես մնա։ Այստեղ հետադարձ կապով թող գրեն, հա, աղջիկներ, տեսնենք։ Հա, երեխեք մի հատ արձագանքեք, որ խոսենք։ Ես նորմալ եմ։ Հա, լավ երևի, հուսանք։ Մենք կխոսանք։ Ընթացքում եթե նորմալ չլինի, երեխեք ջան, ասեք, որ չգիտեմ, ինչ-որ բան կարգավորենք մեր մոտից։ Անին արդեն Անին ինձ ներկայացրեց, ես չեմ սիրում այդպես, հա, նորից երկրորդ անգամ կրկնվել։ Կարող եմ միայն ավելացնել, որ ինքս հա արդեն չի ասի այդքան փորձառու եմ, 4 տարին այդքան փորձառու չի, բայց որովհետև ես միշտ սովորելու փուլում եմ ու չկա ինչ-որ մի հատ իմ համար ժամանակահատված կամ ինչ-որ մի հատ կետ, որ լրիվ, հա, ես վերջ փորձառու եմ, ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն օր բոլոր սկսնակների, նոր, հա, նորեկների պես ես ունեմ շատ սովորելու բաներ, այդպես։ Ես երեխեք ջան, ավելացնեմ, որ հա, այս պահին գտնվում եմ ոսկե տնօրենի ստատուսում, Faberlic ընկերության գործընկեր եմ, որի համար շատ ուրախ եմ, հենց գործընկեր լինելու համար։ Միջև Faberlic ընկերությունը, միջև on-line բիզնեսը, ես ապրում էի սովորական նորմալ մարդկանց նման, շատ նորմալ կյանքով էի ապրում, ու մենք շատ լավ գիտենք ովքեր են, հա, նորմալ մարդիկ, ես վատ իմաստով չեմ ասում,
որովհետև ես էլ եմ այդպիսի նորմալ կյանքով ապրել, հա, Անին երևի ինձ կօգնի մի քիչ կթվարկենք ովքեր են նորմալ մարդիկ։ Իմ համար նորմալ մարդիկ այն մարդիկ են, ովքեր որ ինչ որ սթրեսների մեջ են, դեպրեսիվ վիճակների մեջ են, հա, որ վախենում են ինչ որ փոփոխություններից իրենց կյանքում, ինչ որ նոր բաներ սկսելուց։ Ես էլ ապրում էի նման կյանքով մինչև այդպես, հա, 2016 թվականը։ Շատ սովորական բաներ, ովքեր գիտեն, որ էսա որ կա։ Հա, այն ինչ որ եկել է բանը տենց կա։ Ստեղ անջան հարցը մենակ այն չի, հա, մեր պրոյեկտի մասին չի, ընդհանրապես։ Այո, հնարավոր է այս պրոյեկտը չլիներ, մի այլ բան լիներ, ամեն դեպքում ես այդպես եմ դասակարգում նորմալ եւ ոչ անորմալ կյանք կարելի ասել, ու հիմա էլ շատ շատերը հենց ապրում են այդ կյանքով, այսինքն միշտ վախերի մեջ, միշտ ստրեսների մեջ, անհանգիստ ինչ կապը գնաց էլի լույս։ Հիմա եկա ոնց էր։ Հիմա նորմալ է։ Ու իմ խոսքով այդպիսի, հա, կարելի ասել ստատուսով ապրում էի, այդ կարգավիճակով ապրում էի, հիմա էլ մեր շուրջ բոլորը շատ կանայք, շատ մարդիկ ապրում են հենց այդ կարգավիճակում ու ես իսկապես, նու հիմա այս պահին իմ առաքելությունը նպատակը այն է, որ ինչքան հնարավոր է անջան, ինչքան հնարավոր է ինձնից է, ինչքան որ ես կարող եմ այս ամեն ինչի մասին պատմել շատ մարդկանց, լիքը մարդկանց ու ես իմ գործընկերուհիներին, սկսնակ գործընկերներին անգամ միշտ ասում եմ, երեխեք շատ պատմեք մարդկանց, այս մեր նու ընդհանրապես հա մեր պրոյեկտի թեկուզ հնարավորությունների մասին, այսինքն այն հնարավորությունների մասին, որոնք կան on-line հարթակում, որ շատ շատերը չգիտեն դրա մասին, ովքեր կվերցնեն, ովքեր կհասկանան, ովքեր կընդունեն շատ ավելի լավ, մենք ընկերանում ենք, մենք օգնում ենք, սովորեցնում ենք ու միասին առաջ ենք գնում։ Իմ նպատակներից մեկը կարծում եմ Անին էլ եւ մեր մյուս տնօրեն, մյուս արդեն ինչ որ չափով հաջողակ կանանց նպատակների մեջ մտնում է հենց դա, որ լիքը մարդկանց կանանց պատմենք ինչ ենք մենք անում ընդհանրապես, հա։ Անին ընտանիքի հարցը տան արդեն մոռացա, on-line աշխատանքի մասով էր։ Ինչի on-line աշխատանք, գիտես ան, օրինակ մտածում եմ, ոչ թե մտածում, համոզված եմ օֆլայնի դեպքում էլ կան լիքը խաբեություններ կամ անվստահ, հա, ինչ որ այտենց, հա, կապ չունի on-line թե օֆլայն, ամեն դեպքում փորձեմ ընդհանրական ինչ որ պատասխան տալ, on-line աշխատանքից կամ ընդհանրապես on-line համագործակցությունից շատ շատերը վախենում են ինչի համար։ Իմ համար մտածում եմ միգուցե ունեցել են ինչ որ փորձ, ինչ որ ժամանակ ինչ որ փորձ են ունեցել, կամ շատ հնարավոր է օրինակ on-line ձևով ինչ որ գնումներ են արել, հա, որ ընդհանրապես կապ չունի մեր առաջարկի հետ, այսինքն ինչ որ փորձի բերումով հնարավոր է իրանք խաբվել են կամ չգիտեմ, իրանց չի գոհացրել տվյալ համագործակցությունը ու իրենք մտածում են, որ այսենց արդեն ռամկաների մեջ են վերցնում իրանց, որ այդքանով իրանք բնորոշում են, որ եթե իրանք այսքան տեղը, այս մի փոքր տեղը իրանք չեն հաջողել, ուրեմն ամբողջ կյանքում իրենք էլ հնարավորություն չունեն փորձելու։ Իսկ այն մարդը, ով որ վախենում է ինչ-որ բանից ու գիտի իր վախի պատճառը, թեկուզ օրինակ on-line ժամանակ ինչ-որ համագործակցություն է ունեցել, ու ենթադրենք լավ փորձ չի ունեցել, կամ իր բարեկամը, կամ իր ծանոթը, բայց դա չի նշանակում, որ ինքը չունի հնարավորություն նորից փորձելու։ Հա, չունի հնարավորություն նորից փորձելու, նորից իր վախերը հաղթահարելու ու առաջ գնալու։ Այդ կարծրատիպը արդեն մարդը ինքը իր համար ստեղծում է,
մնում է դրա մեջ ու գիտեք ամենավատը որն է, որ հերիք չի ինքը իրան փակում այդ բախերի մեջ, սկսում է արդեն խորհրդատվություն անել կողքի մարդկանց, որ հանկարծ նման բան չանեք կամ ինչի եք նման բան անում։ Բայց ես կոնկրետ ինչի օնլայն ընտրեցի, որովհետև պատճառները շատ են։ Հենց միայն այն, որ ես դառնում եմ ինքս իմ համար աշխատող, իմ գործն եմ սկսում, իմ բիզնեսն եմ սկսում, ու հաշվի եմ առել որոշ չափորոշիչներ, որ չեմ ունենալու ոչ մի ներդրումներ, ամենակարևորը իմ ընտանիքի կողքին եմ լինելու, իմ երեխաների կողքին, իմ ժամանակը ես եմ տնօրինելու, լավ թե վատ, լավ կաշխատեմ, հա, լավ արդյունքներ կունենամ։ Հետո չես վաճառում ժամանակը, չէ՞, այսինքն ժամանակ չես աշխատում, որպեսզի քեզ բարձրացնեն, աշխատում ես այնքան ինչքան որ ուզում ես, դու ինքդ ինչքան նպատակ ունես եկամուտ ունենալու, հա, այսինքն դու ես որոշում ինչքան աշխատես, ինչքան եկամուտ ունենաս։ Ինձ այդ փաստը շատ է դու կա։ Ես կարծում դրանից հետո, այսինքն այս ամեն ինչը ճաշակելուց հետո շատ դժվար է, որ աշխատողի վիճակում հայտնվել ու, չգիտեմ, ահա որ այն թվում է ես այն որ չեմ կարա։ Դե երբ որ արդեն քեզ փորձում ես, արդեն սկսում ես լավ ուսումնասիրել այն ոլորտը, որի մեջ արդեն հայտնվել ես, ոչ թե ճանապարհի կեսից հետ դառնաս, ինչ որ թե կողմնակի մարդկանց արձագանքներից, թե ինչի՞ չէ նաև ընտանիքի կողմից։ Մի խոսքով, այստեղ ամենաառաջինը, որ եթե դու ինքդ քեզ չես հաղթահարում, այլ տրվում ես կողքի մարդկանց, իրանց փորձն ես լսում, իրանց պատմությունը, բայց չէ որ դու ես, դու ինքդ ես ու այս հնարավորությունը հենց քեզ է տրված։ Դու պետք է դա փորձես ու հասկանաս, արդյոք կլինի օնլայն, կլինի օֆլայն, դա հաջողելի է քեզ մոտ թե չէ։ Բայց միաժամանակ մենք ընտրել ենք օնլայն տարբերակը, որովհետև սենց մի բան ասեմ, Անջան, ընդհանրապես ցանկացած գործ, որ մարդը սկսում է, ինքը շփվում է մարդկանց հետ, հա, իր գործը լինում է մարդկանց հետ ամեն դեպքում, անանդ եթե դու բիզնես ես սկսում, եւ ինչքան շատ քո ուրեմն լսարանը մեծ լինի, այնքան քո բիզնեսը ավելի կզարգանա ու դու ավելի շատ առաջ գնալու հնարավորություններ ունես։ Իսկ եթե մենք ընտրենք միայն օֆլայն տարբերակը, մենք բնականաբար նախ մեր աշխատանքները շատ կլիներ, հետո օֆլայն տարբերակով շատ կանայք աղջիկներ, հա, իրենք կոնկրետ եթե այս առաջարկը օֆլայն ինձ լիներ, ես չէի համաձայնի ու ես չէի սկսի։ Որովհետև օնլայն ձևով իմ հնարավորությունները իմ ձեռքերը ավելի սենց որ ասում ազատ է ու ավելի մեծ է։ Մանավանդ մեր պրոյեկտը, որը միջազգային բիզնես է վարում, ինքը միջազգային ընկերություն է ու ոչ միայն Հայաստանում ենք ծավալում մեր գործունեությունը, այլ նաև շատ երկրներում, 40-ից ավել երկրներում։ Հետո լույս, ես նաև կնշեի, քանի որ շատ մայրիկներ են, հա, նաև մեծ հետո, նույն հետևորդների մեծ մաս ընկերների մայրիկներ են, հա, կանայք, այստեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ դու տեսնում ես ոնց է քո երեխան մեծանում, հա, ճիշտ է, մեկ-մեկ օրինակ այն օր ես ստատուսել էի գրել, մեկ-մեկ լինում է դու ֆիզիկապես տանն ես, բայց այն որ մտքերով, հոգով, հա, քո բիզնեսում ես, ոնց որ քո ապագայի մասին ես մտածում, բայց միևնույն է, եթե այդ պահին քո երեխան քո կարիք ունենա, դու կարաս այդ կտրվես այդ ամեն ինչից ու քո երեխայի կողքին լինես կամ քո ամուսնու կողքին լինես, քո ընտանիքի, իսկ վարձ աշխատանքի դեպքում այդ ուղղակի անհնար է ու չգիտեմ օնլայնը այն որ փրկություն է կանանց համար, ովքեր բալիկներ ունեն, ովքեր որ չեն կարող էլի աշխատել կամ ստիպված են աշխատել։ Դրա համար ինձ համար դա էլ է շատ կարևոր, ես էլ եթե օֆլայն լիներ, հաստատ ես էլ չէի կարողանա աշխատել ու փառք Աստծո, որ կա հենց օնլայն տարբերակը։ Լույս եկար։ Լույս հա, սենց ասա, հա։ Ես չլսեցի, բայց երևի դու էլ քո փորձից ասում ես։ Ես չլսեցի, բայց համաձայն եմ։ Չէ, այդ օնլայն աշխատանքի մասով էլի, որովհետև ես մայրիկների համար եմ ասում, այո, որ շատ ավելի
դյուրին է, հա, երբ որ տանն ես, երեխեքի կողքին, որ ցանկացած Մանջան բան կարող բացի այդ առավելությունը on-line-ը ինչ հնարավորություն է տալիս on-line աշխատանքը, որ այսքան է մեր աշխատանքային գործիք, այսքան փոճուր այո, այն։ Մեր հեռախոսն է, մեր գրպանում, ճիշտ է հիմա իմ կապը մի քիչ վատ է, բայց դա ինձ ընդհանրապես չի խանգարում բիզնեսը առաջ տանելու համար, շփվելու, զարգանալու, որտեղից ուզում ես դու քո գործը անում ես։ օրինակ ես էլ հիմա Հա, ես էլ հիմա պլանավորում եմ, ասենք մի քանի օրով ընտանիքով գնանք ինչ որտեղ հանգստանալու, ես չեմ մտածում, օրինակ, որ իմ բիզնեսը դրանից կտուժի կամ որ ես գնամ, հա, իմ աշխատանքը կկանգնի, որտեղ ես այնտեղից էլ կարող եմ աշխատել, ուրիշ երկիր էլ գնամ ապրեմ, կարող եմ իմ բիզնեսը զարգացնել, այնպես որ ազատ են թևերը, ուզես կարող ես գնալ։ Լույս ջան, փաստ է, հա, որ մարդիկ շատերը այն որ ձրի հեշտ միջոցներ են փնտրում առաջ գնալու, բայց փաստը էլի փաստ է, որ հարստությունը, մեծ գումարները, փառքը, հաջողությունը միշտ դժվար ճանապարհով է, հա, հասանելի դառնում մարդուն ու հետաքրքիր է ինչն է քո ճանապարհի ընթացքում, այսինքն այս հաջողության, հա, ճանապարհի ընթացքում քեզ համար հեշտ տրվել, հեշտ եղել, այն որ դու հարթ սահուն ձևով գնացել ես, հա, ինչն է քեզ քո մոտ տենց հեշտ եղել։ Հասկացա ջան։ Դու էլ լավ գիտես, բոլորն էլ լավ գիտեն, ովքեր որ արդեն անցնում են այդ փուլերի միջոցով։ Ну, ավելավա սկսեմ ինչից, որ հա մարդիկ միշտ էլ փնտրում են հեշտ ճանապարհներ, ձրի ճանապարհներ, պետությունից եկող ինչ որ sense ինչ որ բաներ, հա, անընդհատ փնտրում են ավելի հեշտ ճանապարհներ, ձրի, բայց մենք հո լավ գիտենք ձրին ու հեշտը ինչն է, որն է լինում, հա, մենք շատ ենք խոսել այդ մասին, օրինակ ինչն է մեր կյանքում ձրի տրվում ու հեշտ տրվում։ Մեր կյանքում հիվանդություններ, մենք շատ հեշտ կարանք հիվանդանանք, դա ձրի է, հեշտ է, հա, այնտեղ աղքատությունը, պարտքով գումար վերցնելը, հոսանքին ոչ հակառակ գնալ, այսինքն այն որ հոսանքի ուղղությամբ դու գնում ես, այդ ամեն ինչը շատ հեշտ ու ձրի տրվում է մարդուն, իսկ ընդհանրապես լավ բաները, լավ աշխատանքը, գումար վաստակելու հնարավորությունը, բիզնես սկսելը, նմանատիպ բաները միշտ էլ ճանապարհը լինում է դժվար, բայց ասում քրտինքի մեջ դժվար խոչընդոտներով, բայց այդ ամեն ինչը դու արդեն երբ որ գիտակցում ես ինչի համար ես անում, ինչ նպատակով ես սկսել ու անընդհատ դու քո նպատակը ավելի մեծ ես տեսնում, քան այդ դժվարությունները, բնականաբար քեզ դա հեշտ է թվում։ Օրինակ, ես երբ որ նոր էի սկսել, իմ համար ասենց երազանք էր, թե մեր ֆիրմայում կան, չէ՞, ստատուսներ, տնօրենի ստատուս, հետո ավագ, հետո ավելի բարձր։ Ես երբ որ նոր էի սկսել, ասում էի, նո իմ նաստավնիկը այն ժամանակը տնօրենի ստատուսում էր, ասում էի, ես եթե դառնամ տնօրեն, ինձ ոչ մի բան պետք չի, ու այդ մտավախությունը, անհանգստությունը ամեն դեպքում կար, որ այդ ճանապարհը ոնց եմ անցնելու, ոնց է լինելու, բայց դրա համար մենք ունենք խորհրդատուներ, այդ ցանկացած բարդ ճանապարհ, հա, այս մեր ճանապարհը անցնելու համար, հեշտ անցնելու համար կամ խնդիրները լուծելով այդ ձևով անցնելու համար մենք մենակ չենք, մենք ունենք խորհրդատուներ, ովքեր որ հենց այդ պահին մենք իր ձեռքն ենք բռնում, ինքը մեր ձեռքն է բռնում ու միանշանակ այդտեղ արդեն ցանկացած դժվարություններ ավելի հեշտ է թվում։ Ես հիմա չեմ կարող հիշեմ, որ ինչն է իմ համար դժվար եղել։ Որովհետև դժվար անցած այդ ճանապարհն, ես արագ մոռանում եմ, ես մեկ-մեկ նմանեցնում եմ երեխայի ծննդի հետ, հա, այստեղ մամաներ ենք, օրինակ երբ որ ունենում ես քո բալիկին, թեկուզ, հա, այդ ծնունդը ունենալու ժամանակ այդ դժվարությունները, այդ ամեն ինչը դու այդ պահին քեզ թվում է աշխարհի, որ կենթանի դու արդեն քո պտուղը տեսնում ես, քո արդյունքը տեսնում ես, այդքան սпасել ես, չէ՞, մենք հեսա մի քիչ կխոսենք երևի այդ մասին էլ, որ բիզնեսը մեր երկրորդ երեխան է։ Այսինքն, երբ որ դու այդքան
այդ ամենից հետո տեսնում ես, դու հետո մոռանում ես այդ դժվարությունները, ոնց ես իրան 9 ամիս ենթադրենք գրել քո կրծքի տակ, ոնց ես իրան ունեցել, ոնց դու այդ պահին չես մտածում ոնց ես իրան պահելու։ Քեզ պետք է քո թա պտուղը տեսնել, դու տեսար դա, մոռացար այդ դժվարությունները։ Հիմա նույնը ստեղ անջան։ Ես մի քիչ չգիտեմ։ Ու արդեն մտածում ես ավելի հեռուն, այսինքն արդեն ապագայի մասին ես մտածում այդ պահին, երբ որ հատարես քո նպատակին, արդեն մտածում ես այն ավելի օրինակ, չգիտեմ, այնտեղ ուսումը, հա, ոնց է մեծանալու, ինչ երեխա դառնալու, հա, նպատակներ ես կապում արդեն ավելի մեծ տարիքի հետ կապված։ Թե չէ դժվարություններ ամեն տեղ է լինելու է, եթե այդ հեշտ ու ձրի բաների հետևից դու չվազես, հա, ու դա ավելի հաճելի է, ավելի քեզ հաճույք է պատճառում, երբ որ դու արդեն անցնում ես դրա միջով։ Իհարկե խոսքը ֆիզիկական ինչ-որ ծանր բան դժվարությունների մասին չի։ Այստեղ մեր բիզնեսում ֆիզիկական բայց արդեն միգուցե ենթարկվում։ Հա, բայց օրինակ մարդիկ կան, իրանք այդ համբերատարությանը, համառությանը, այն իրանց համար կարող է ֆիզիկական ծանր գործողությունները ավելի հարմար, ավելի լավ է, քան օրինակ այս ձևով ենթադրենք, որտեղ այստեղ դիսցիպլինայի հարց է, էլի դու արդեն այստեղ ինքդ քեզ ոնց որ կապ չունի։ Ես համաձայն եմ։ Քո բիզնեսն ես անում, դու պետք է շատ կարգապահ լինես ու բնականաբար ես օրինակ լիդեր ունեմ, որ ինքը այդ հենց այդ դիսցիպլինայի պատճառով, այսինքն որ ինքը իրեն չի կարողանում ղեկավարի, համբերություն չունի, համառություն չունի, ինքը ուղղակի բիզնեսից հրաժարվեց, հենց այն պատճառով ու հնարավոր է այդ մարդը գնա օրինակ խանութում 12 ժամ աշխատի, հա ու իրան այդ հաճույք պատճառի, բայց այն որ պիտի ուղղակի ինքը իր սենց ժամանակը ճիշտ տնօրինի, նաստավնիկը ինչ որ ասում է, ասենք հետևի, հա, ուղղորդվի նաստավնիկի ասածով եւ այլն, այդ ամեն ինչը մարդիկ կան, որ իրանք չեն ընդունում։ Կներեք, ես մենակ եմ երեխեքի հետ, մի վայրկյան։ Մեր աշխատանքի բնույթն էլ հենց դա է, որ մենք այս ամեն ինչը համատեղում ենք մեր ընտանիքի հետ, մեր երեխեքի հետ, դրա համար մեր աշխատանքի ընթացքում նույնիսկ երբ որ ես հեռախոսազրույց եմ ունենում իմ գործընկերուհիների հետ կամ թեկուզ նոր սկսնակների հետ, առաջին բանը որ ասում եմ, հենց այս առավելությունն է, որ տան ձայները, կողքի ձայները, երեխաների ձայները, դա մտնում է մեր աշխատանքի մեջ։ Այո։ Ամեն մարդի որ այդ կարգապահությանը կարա Բայց չէ, սխալ ասեցի անջան, բոլորին է տրված այդ ունակությունը, օրինակ, որտեղ մենք գիտենք միտքը, հա, մտքի կարևորությունը ինչքան մեծ է, մտքի կարևորությանը ինչքան տեղ ենք տալիս, եթե մարդը ցանկանա կանի, ինքը օրինակ ես հենց վստահություն ունեմ ու հիմա իմ երեխեքին էլ եմ այդ համոզմունքը քարոզում սովորացնում, որ մարդու համար ոչ մի անհնարին բան չկա, այսինքն ցանկացած ոլորտում մարդը կարող հաջողություն ունենա, ուղղակի այստեղ կախված ամեն ինչն է, թե դու այդ ոլորտին ինչքան ժամանակ ես տրամադրում, կախված է քո տրամադրած ժամանակից, եթե դու, չգիտեմ, օրինակ անգլերեն լավ չգիտես, հա, բայց ուզում ես իմանաս, եթե դու համապատասխան ժամանակ տրամադրես, դու անգլերեն կսովորես, եթե դու, չգիտեմ, ինչ որ մասնագիտություն ես ուզում ձեռք բերես ու ընդհանրապես պետք է ժամանակ տրամադրես դրա համար։ Համապատասխան ժամանակ հենց այդ սամադիսցիպլինան, այսինքն որ դու ուղղակի համբերատար աշխատանք տանես, ժամանակը ծախսես, ցանկացած ոլորտում դու կարաս ունենաս այդ քո ուզած հաջողությունը։ Չգիտեմ, այդ մի հատ տրեյնինգ կա, նայել ես լույս թե չէ, եւ հաստատ նայած կլինես, շատ հայտնի բիզնես միլիոնատեր է ինքը, Ռոման Վասիլենկոն, հենց ասում է, кто из вас знает английский, ասում է, այնտեղ շատերը ասում են, я, ասում է, ну и что, ասում է, ես էլ կարա իմանայի, ուղղակի ես համապատասխան ժամանակ չեմ դրան տրամադրել, այո, մարդու համար անհնարին ոչ մի բան չկա։ Լույս, գիտեմ, որ մեծ ընտանիք ունես, արդեն ասեցի, ու բիզնեսը, ընտանիքը սենց համատեղում ես, քո համար մշակված
ինչ որ մեթոդ ունես, հա, երևի ոնց ես այդ ամեն ինչը համատեղում, որ բալանս լինի, օրինակ ընտանիքում կոնկուրենտ, ես նու ձեր ընտանիքի հետ դե մտերիմ եմ, ճանաչում եմ, հա, ձեզ, ու սենց ինչ որ ներդաշնակ վիճակ կա, այսինքն ինչ որն է էլի քո գաղտնիքը, ինչ որ կոնկուրենցիա չկա քո բիզնեսի ու ընտանիքի միջև, սենց երբևիցե չի եղել այդ կոնկուրենցիան, ընտանիք եւ բիզնես։ Միգուցե սկզբի ժամանակները ինչ-որ չափով եղել է, որովհետև երբ որ մենք սկսում ենք մի բան, մենք մանավանդ ցանցային բիզնեսում, հա, երբ որ մենք նոր ոլորտում ենք մեզ դրսևորում, հա, նոր բան ենք սկսում, նախ մենք մասնագիտացված չենք լինում, ճիշտ է Անջան, մենք ոչ միտեղ չենք ավարտում ու չենք եկել մտել ինտերնետ, միանգամից այս գործը փնտրել ու սկսել ենք աշխատել։ Այսինքն մենք սկսել ենք մի բան, որի մասին գաղափար ընդհանրապես չենք ունեցել, կոնկրետ ես, միգուցե շատերը իրենք ինչ որ ուրիշ փորձեր են ունեցել, հետո նոր ուսումնասիրել են մեր այստեղի հնարավորությունները նոր են սկսել, բայց կոնկրետ ես ոչ մի բան չեմ իմացել 0-ից 0 գիտելիքներով ու մի կողմից էլ ուրախ եմ, որ 0 գիտելիքներով եմ սկսել, որտեղ ստեղ եթե դու ինչ-որ միտեղ քեզ փորձում նոր ոլորտում ուզում ես դրսևորես, դու պիտի մի կողմ դնես բոլոր քո այն սուպեր մուպեր հնարավորությունները, որ այսքան դիպլոմ եմ ավարտել, ես ամեն ինչ գիտեմ, բան, էդի դնում ենք մի կողմ այդ ամեն ինչը ու այս նոր ոլորտում դու 0-ից սկսում ես մի բան, որի մասին գաղափար չունես եւ ստեղ միակ, ասենք, միակ բանը սովորելն է։ Բնականաբար սկզբի ընթացքում կային որոշ տարաձայնություններ չի ասի, ուղղակի ժամանակի ոնց որ կառավարում այդ պլանավորումը չէր տենց ստացվում, դա նորմալ է, ու մտածում շատ սկսնակների մոտ էլ դա կա հիմա այս պահին, նույնիսկ լիդերների, ովքեր հələ ականջալուր չեն իրենց նաստավնիկներին ու հետոյի վրա են էլի գցում, այ մի օր կնստեմ կպլանավորեմ ժամանակս։ Բայց փառքաստո ես ունեմ ունեցել եմ շատ լավ նաստավնիկ, ունեմ, ով ինձ հենց սկսնակ ժամանակվանից, ոչ թե, գիտես ան, բոլորի մոտ է կա սենց կարծիք, որ այ հեսա դառնամ տնօրեն, նոր սկսեմ միած ժամանակս պլանավորեմ, բան, հա, բայց ի սկզբանե, հենց սկսնակ ժամանակվանից ինձ օգնեց ոնց համատեղեմ օրինակ ընտանիքս ուսումս, որտեղ ստեղ նաև դու սովորում ես, հա, ոնց օրինակ այդ դասապրոցեսը լսեմ, ինչի ժամանակ, գործ անելու ժամանակ ես կարող եմ սովորել, որ չեմ խանգարի ոչ իմ ընտանիքին, ոչ էլ ոչ մեկի նեղություն չեմ տալի, որտեղ երբ որ մենք անում ենք տնային գործեր, մենք այդ ընթացքում սովորում ենք մեր դասերը։ Ես էլ եմ տանում։ Հա, դա մի առաջին խորհուրդն է, որ մենք տալիս ենք մեր սկսնակներին, որ ընտանիքում, որտեղ ասենց թե նենց մենք ճիշտ է տանից ենք աշխատում, մանավանդ դու էլ ունես մեծ ընտանիք, 3 երեխաներ, ես էլ բնականաբար պետք է հասցնենք եւ ճաշեպենք, եւ տուն մաքրենք, եւ լվացք փռենք, լվացքը մենք չենք անում, թող շատ չճոխացնեն մեր մամաները, լվացք ենք անում, Մարդուկն էլ արդեն մենք չենք անում, մարդուկն մենք չենք անում, լիքը բան, որ մենք չենք, օրինակ ամուսինս հիմա հետևում է, ինքը կլսի, ինքը շորը հագնում է, Ֆաբերլիկի սպրեյը փչում եմ վրա, ինքը սենց։ Ես էլ եմ տենց անում։ Ես հագնում եմ սպրեյը փչում եմ, մի քիչ ձգում եմ, բան եմ անում, մի հատ նստում եմ, ամուսինս ասում է, բանում, երեխեք մաման հարթուկ անում։ Մենք տենց, այնց որ այդ պահերը անցնում է ժամանակի ընթացքում ու քեզ էլի ու էլի օգնում է քո նաստավնիկը իր խորհուրդներով, հա, օրինակ եթե դու սկսնակին չասես, ասես նայեցիր նյութը, արի դե սկսենք, ասում է չէ, հələ ժամանակ չեմ հարմարացրել, հեսա էս անեմ, տները մաքրեմ եւ այլն, կնստեմ, ասում պետք չի դու իմ դեմքը տեսնես վիդեոյով, դու տունը մաքրի ականջակալերով դասը լսի, արդեն ինքը ասում է վայ լույս ճիշտ ես ասում, վայ չի մտածել, ամեն ինչ գալիս է հենց սկզբից ոնց են քո հետ աշխատում, ամեն փոքր բանը պետք է հուշես։ Օրինակ իմ մոտ էլ եղել, ինչի չեմ պատկերացրել, եմ որ մի անգամ ասել ես հուշել ես, արդեն ըստ քո փորձի էլի, արդեն հասկանում ես, հա, որ այդքան է դժվար չի, ես կարամ անեմ, եթե ինքը անում է։ Հա, բայց Անջան, ամեն դեպքում միանշանակ կա քո ասած հստակ մեթոդը,
Այդ մեթոդի մասին ձեզ էլ եմ սովորացրել, դուք էլ գիտեք, իմ լիդերները գիտեն, ու եթե այդ մեթոդը կիրառեն բոլորը, կապ չունի դու նոր ես սկսել բիզնեսը կամ բիզնեսը չես սկսել, առհասարակ ուրիշ բան ես անում, միգուցե կան մարդիկ, որ իրենք ես պրոյեկտում չեն, ուրիշ գործ են անում։ Ամեն դեպքում այս մեթոդը բոլորիս հայտնի ABGD մեթոդն է, որը մենք ժամանակի դեմ անզոր ենք, մենք չենք կարող ժամանակը պահենք ինչ-որ մի հատ դարակում կամ պահենք ու հետո վերցնենք օգտագործենք։ Մենք գոնե կարանք ճիշտ օգտագործենք ժամանակը, հա։ Ճիշտ է, լինում է ինչ-որ բաներ, որ դու ինչ էլ ուզում ես արա, մի բան քո ուզածով չի լինում, բայց ամեն դեպքում այս մեթոդը թույլ է տալի, որ մենք կարողանանք մեր ժամանակը ճիշտ պլանավորենք, կարողանանք ընտանիքի այդ քո ասած բիզնեսն ու ընտանիքը կոնկուրենտներ չդարձնենք, որովհետև ABGD մեթոդը ամենահրաշալի մեթոդն է, ինչքան մեթոդներ ուզում եք նայեք, փորփրեք, YouTube-ով գտեք, ես համաձայն եմ, միայն վերցրեք դա օգտագործեք, երեխեք շատ պրակտիկ է, այսինքն դրանք այն մեթոդներն են, որ բոլորս էլ գիտենք, եթե մենք ունենք շատ կարևոր շտապ գործ, պիտի դա անենք անպայման, հա։ Իսկ օրինակ լինում են այնց գործեր, որ դա կարող անգամ անի իմ երեխան, դա ընտանիքում, երբ որ ընտանիքում ես գործերը բաժանում։ Ես մեկ-մեկ ասում եմ, հասարակ աղբը թափել է։ Ես ինչի այդ ընթացքում իմ աղջիկը մեծական տղաս, ասում եմ, թափի բեր, չգիտեմ, գնա լվացվի, այսինքն կան բաներ, այդ որ դու կարաս խնդրես քո տան ընտանիքի անդամներից ինչ-որ մեկ անի։ Կամ ես շատ եմ խորհուրդ տալիս ան, օրինակ մեր աղջիկներին, որ ինչի՞ չէ, թող իրենց տան մեծին, մամային, հա, սկեսրոջը կամ պապիկին խնդրեն օրինակ երեխուն մի քիչ մանտա կամ գրկի։ Շատերը իրենք չեն գնում այդ խնդրելու ոնց որ վերդասն է, պետք է խնդրել մարդկանց, հա, մանավանդ քո ընտանիքում ես։ Ոչ մի վատ բան չկա, եթե դու ասես խնդրում եմ էլի ճաշը դու խառնի, հեսա մի հատ զանգին պատասխանեմ կամ որ խնդրեմ երեխուն մի քիչ կնայես, այդպես բաներ կա, որ ինձ թվում է, եթե աղջիկները սկսեն օգտագործել, մի քիչ այլ կերպ մտածեն, ոչ մի գործը չի խանգարի ընտանիքին։ Ես որտեվ ինքը դառնում է ապրելակերպ։ Դու հիմա ես սենյակում նստած խոսում եմ քո հետ, բայց միջև ես արդեն ամեն մեկին ոնց որ տեղավորում ես, դու պապային կլսես, դու տատի կողքից տեղ չգնաս կամ մեծ քրոջը ասում ես փոքրին նայի, դա գալիս է կնոջից ու եթե կինը, հա, ինքը ցանկացած մտքին եկածը ինչը որ ուզենա իրականացնի կամ անի կամ թեկուզ տեղ գնա, ինքը հաստատ ժամանակ կգտնի այդ ամեն ինչը կպլանավորի ու կանի։ Իսկ դու ինչ կասես, դու ինչ մեթոդ ես օգտագործում ան։ Ոյ, իմ մոտ մի քիչ ավելի բարդ է։ Իմ մոտ պայքար ինչ։ Իմ մոտ էլ ալինում տենց շեղումներ, նենց չի որ Չէ, իմ մոտ սկզբում շատ պայքարներ ա եղել, այսինքն խանդ, հա, մինչև հիմա էլ հələ ամուսինս շատ ժամանակ խանդում ա, որ ժամանակը, երբ որ ճիշտ չես բաժանում իրան, դե բնականաբար չես կարող, ասենք 50-50 բաժանել, եթե ուզում ես օրինակ կենտրոնացած ես, հա, այստեղ ինչ որ նպատակներ ունես կամ պլանավորած այդ քո ABCD ասած մեթոդով, ես էլ ինքս գրում եմ իմ օրվա պլանը, գիտեմ որից հետո ինչն եմ անելու, որն է իմ համար ամենակարևորը, որ պետք է առաջնային անեմ, ու նենց է ստացվում, որ այդ A-կետում բանը ինքը չի լինում, B-կետում ինքը չի լինում, որ այսինքն պետք է հասցնես այն անելիքներ, որ բիզնես մի անգամ, երկու անգամ, նույնիսկ 3 անգամ ստացվելով չէ, քո էլի պիտի մտնես քո ապրելակերպի մեջ, կարող ամիս 1-2 ամիս հետո բայց փառք Աստծո, այն որ պայքար մինչև վերջ, իմ մոտ այդ վիճակն է եղել։ Ես ոչ թե քարոզում եմ, որ մարդիկ իրար հետ կոնֆլիկտների մեջ լինեն եւ այլն, բայց եթե դու ունես նպատակ, դու գիտես ինչի ես գնում, ուր ես գնում, այստեղ ճանապարհին բաներ են կան, որ պետքա փոխզիջումներ էլի լինեն։ Մանավանդ եթե այդ նպատակը ոնց որ ընդհանուրի համար է, մենակ քո համար չի, ու նպատակը շատ գլոբալ է, շատ մեծ է,
բնականաբար կողակիցն էլ մի փոքր փոխզիջումների պետքա գնա, երեխաներին էլ, օրինակ հիմա իմ երեխաները մենակ են, հա, 3 երեխա փոքր տանը, ես իրանց եմ, որ քո ասածի նման ասել եմ ով ինչ անի, բայց դա չի ստացվում էլի, այն որ գալիս եմ փոքր են, մի բան ուզում են, մի բան դինում է, բայց ամեն դեպքում ես էլ նենց ես կարողանում եմ իմ ժամանակը նենց պլանավորեմ, որ հիմա ոչ մի բանը չտուժի, հիմա կարամ թույլ տամ երեխաներից տանեմ այգի, մի քիչ իրանց հետ զբոսնեմ, թեկուզ իրանք խաղան, ես նստեմ իմ գործ անեմ, հա, օրինակ մարդկանց հետ շփվեմ կամ, չգիտեմ, մտածեմ ուղղակի մորվա մասին, ինչ եմ անելու, որ գնամ տուն, արդեն ես գիտեմ, որից հետո ինչն եմ անում։ Ու այդ բնականաբար մի անգամից ամեն ինչ ոչ մեկ էլ մի անգամից ոչ մի բանի չի հասել, ամեն ինչ քիչ-քիչ։ Ես էլ որ նոր եմ սկսել, իմ փուճուրս 7 ամսական էր, ես նամակագրություն էի վարում կամ էջերից վրա աշխատում էի, երբ որ իրան քննացնում էի, այսինքն այդ ժամանակը օգտագործում էի ճիշտ։ Անում էի գործողություններ, որոնք ես պետքա անեմ այդ ընթացքում։ Գիտեի, այդ ժամին եմ անում, ուրիշ ժամի օրինակ զանգում եմ իմ գործընկերներին եւ այլն։ Ու քիչ-քիչ այն որ ստացվում է։ Հնարավոր չի իրոք կինը մտքին մի բան դնի ու կնոջ մոտ չստացվի, դա անհնար է ուղղակի։ Իսկ եթե իհարկե կողքից աջակցողներն էլ ավելի շատ են լինում, կինը ավելի շատ թևեր է առնում, չնայած հակառակն եմ ես միշտ ասում, ինչքան կողքից աջակցողներ քիչ են լինում, ես օրինակ կրկնակի թևեր եմ միշտ առնում, որովհետև այդ ինձ ուժ է տալիս առաջ գնալու, հա, ես տենց մարդ եմ, բայց մարդը կարող է հա, հուսահատվի, հիասթափվի եւ այլն, բայց ես կոնկրետ ուժ եմ ստանում դրանից, ու էլի քո նաստավնիկը, իմ նաստավնիկը քնարիկը մի անգամ շատ լավ բան ասեց, ասում են, երբ որ դուք ջղայնանում եք, ձեր մեջ էներգիա է առաջանում, կապ չունի, դրական է թե բացասական, դա էներգիա է, ասենց էներգիա է։ Ես այդ ջղայնացած էներգիան էլ կարողանում եմ օգտակար ձևով օգտագործեմ, այսինքն հենց որ ջղայնանում եմ, վերցնում եմ, սկսում եմ իմ գործ անել, այնքան լավ է ստացվում, այնքան էներգիա կա մեջս, լրիվ դնում եմ իմ գործի մեջ, հա, այդ շատ լավ մեթոդ է, ինձ շատ է դուր գալիս։ Այդպես։ Մի խոսքով, ամեն դեպքում ամեն ինչ կնոջ մոտ ստացվում է իրոք։ Լույս մի բան էլ հարցնեմ, հա, ասա։ Որովհետև Անջան, գիտես ինչ կապ չունի ընտանիքը մեծ է, փոքր է, թե դու մի հոգով ես ապրում, պատճառներ գտնող եւ չաշխատող մարդ է, ինքը մենակ ապրելուց էլ կգտնի ու կասի ես ինձ ամսվա մեջ մի հատ շամպույն է պետք, ես այդ շամպույնով եւ աման կլվամ եւ գլուխանամ եւ գլուխ կլվամ, ամեն բան, այսինքն չեմ կարա տենց հատուկ առանձնացնեմ, հա դու ասում ես, նու քո ընտանիքն էլ ամեծ, իմն էլ ամեծ ոնց ենք անում, մեր փորձով անդադ կիսվում ենք, համատեղում ենք, տենց ABGD այդ մեթոդներն ենք օգտագործում, մեկ ստացվում է, մեկ չի ստացվում, բայց երբ որ արդեն ժամանակի ընթացքում դու չես դադարում, դու անընդհատ քո սկզբունքներին, հա, չես դավաճանում, անընդհատ դու անում ես դա միջև ստացվի, դա ստացվում է, բայց էլ եմ ասում, մի երեխա ունեցողն էլ ինքը կարա ասի, իմ երեխան ամբողջ օրը գիրկս է, ես չեմ կարողանում ինչ-որ մի բան անեմ, բայց երեխան քնում է, երեխան խաղում է, նույնիսկ երեխան աստված չանի, հա, հիվանդ լինելու ժամանակ դու չես գնում նստում իրա կողքը, որտեվ կարող է շատերը ճիշտ չհասկանան, բայց ես հիմա, օրինակ, երևի դու էլ զգացած կլինես, հա, երբ որ երեխան հիվանդ է լինում կամ ջերմում է, դու շատ ես վաշվիշ անում, ինքը գնալով ավելի է վատանում, բայց երբ որ դու արդեն իրա խնամքը խնամում ես երեխուն կամ, չգիտեմ, դեղն ես տալի կամ քո միջոցներով բուժում ես, դու ասում ես, հեսա կլավանաս, այսինքն, չգիտեմ, ես այդ մեծ ուշադրությունը, որ դու անգամ հիվանդ ժամանակ քո երեխու վրա տածում ես, էլի մի խոսքով պատճառներ գտնող մարդը կապ չունի, ինքը ես երեխան հիվանդ ժամանակ, օրինակ նույնիսկ հիվանդանոցում, հա, որ աստված չանի հիվանդանոց ընկնի մեկ երեխու հետ, բայց նույնիսկ հիվանդանոցում եմ եղել երեխու հետ ու էլի աշխատել եմ, ու այն որ մարդը եղել զարմացել է, ոնց էլի, ասենք երեխա հիվանդանոցում է, հիվանդ է, սա, բայց դու աշխատում ես, բայց իրականում իրոք այն որ, հա, երեխուն դեղ են տալիս, օրինակ երեխան քնած է, այս պահին ինչ անեմ, նստեմ նայեմ, նստեմ
Ինչ անեմ, ավելի լավ չի, ես մի օգտակար բան անեմ, որ էլի այդ իմ երեխայի համար է։ Դրա համար այդ շատ ճիշտ է։ Ահա։ Դուս էլի գնացիր։ Լույս, մի հարց էլ տամ քեզ, թե հա։ Ջան, լսում եմ։ Դե մեր ոլորտի մասին երևի մեր հետևորդների շատերը գիտեն, հա, մենք աշխատում ենք MLM ոլորտում, այսինքն multi-level marketing, այդպես է կոչվում, կամ ցանցային մարքեթինգ, ու մեր բիզնեսում կան եւ առավելություններ եւ թերություններ, սենց ճակերտավոր, բայց թերություններ էլ կան։ Շատերի համար դա թերությունն է երևի։ Կուզեի դու էլ մի քանի կետ, օրինակ մի 3 կետ նշեիր, ինչ առավելություններ ունի մեր բիզնեսը եւ ինչ կարա ընդհանրապես տա մեր բիզնեսը մարդուն։ Ես էլ կնշեմ իմ կողմից։ Միասին կնշենք։ Ուրեմն Անջան, թերությունները, հա, ոնց որ նշեցիր, ճակերտավոր, բայց շատերի մոտ դա թերություն է, ու շատերը հենց այդ թերության պատճառով կորցնում են այս հրաշալի հնարավորությունը ու իր իմաստով, հա, ասենց թերությունը որ ինչ թերություն նշեմ թե առավելություն, թերություն, որ չունեն իրանց գլխին ղեկավար, շատերը սովոր են, հա, ղեկավարը, որ մի հատ բանը աշխատանքից ուշանում ես տուգանք, գործից ուշանում ես նկատողություն, այսինքն մեր մոտ դրանք թերություններ ենք համարում ճակերտների մեջ, որտեղ ցանցային բիզնեսում չկա նման բան, որ դու նախ քո գործի տեղն էլ, ժամն էլ, ամեն ինչն էլ դու ես որոշում, ուշանալ, զարթուցիչ, գործից ազատվել, գործը ձեռքից վերցնել, գործը փակել, ոտքի տակը քանդել, նմանատիպ բաներ չկա, բայց շատերը օրինակ հենց այդ պակասը ճակերտավոր ես կասեի զգալով, իրանք չեն կարողանում այս բիզնեսը անել, այդի դրա համար մենք ասում ենք ճակերտների մեջ թերություններ, կարող ես ընթացքում դել ավելացնել ինչ թերություններ հիշեցիր այս պահին, մեկ էլ մի լավ թերություն ունի ցանցային բիզնեսը, որ ինքը անվճար ուսուցում է տալիս, իսկ մարդիկ անվճար ուսուցումը մի քիչ ճիշտ չեն գնահատում, գիտեն հենց դա այդպես է լինի, ու շատ եմ լսել աղջիկներից, որ ասում են, դուս միգուցե լիներ վճարովի ինչ որ ուսուցումները, տարբեր հանդիպումները, ասում եմ դա չի լինի դա չի լինի էլ ցանցային բիզնես, որտեղ ստեղ իմաստը այն է, որ դու լիքը մարդկանց սովորացնես այս բիզնեսը ու ունենաս քեզ կրկնողներ։ Այդ էլ եմ համարում թերություն, եթե որ ճիշտ չեն ընկալում անվճար ուսուցումն ու օգնությունը, հա։ Իսկ ընդհանրապես ինչ լուծումներ է տալիս MLM բիզնեսը մարդկանց, կոնկրետ կարելի է ասել մի քանի կետ, Անջան, ամենաառաջինը գումար վաստակելու հնարավորություն է տալիս, հա, որտեղ գումարի չափը դու ես որոշում, չնայած ինչ կազմակերպության հետ ես դու այդ քո բիզնեսը սկսում։ Ամեն դեպքում, որտեղ էլ որ սկսում ես, եթե ցանցային բիզնեսը ոչ այլ բիզնես, ինքը տալիս է գումար վաստակելու հնարավորություն։ Ինքը ինչի՞ չէ առողջություն դու սկսում ես մտածել արդեն ամենաառաջինը, հա, եթե միջև այդ ենթադրենք մարդիկ ասում են դու հիվանդ են լինում, հա, կամ չգիտեմ, ավելի շատ սկսում են հետևել իրենց առողջությանը, իրենց արտաքին տեսքին, իրենց ֆիզիկական, ասենք, չգիտեմ, կեցվածքին, կոնկրետ ավելի, ոնց ասեմ, արդեն ավելի Ես կասեի մարդը իրան ավելի արժեքավոր է, արժևորում է մարդը, ու սկսում է գնահատել այն ամեն ինչ որ ինքը ունի ու հասկանա, որ ինքը կարա լինի ավելին։ Նախ, որտեղ եթե դու ուզում ես ինչ-որ մեծ բաների հասնել, նախ պետք է կատարելագործվես, ինքդ ոնց որ քեզանից անցնես, այն ինչ որ դու կաս այսօր, ու բիզնեսը տալիս է հենց դա, որ դու ստանում ես ինքնազարգանալու մի հատ մեծ հնարավորություն, որը անսահման է, ասեմ, ես էլ մինչև հիմա սովորում եմ, որ դրան սահմաններ չկան, էլի սովորելուն։ Անձնային աճ, առողջություն, փող աշխատելու հնարավորություն,
ընտանիքդ վայելելու հնարավորություն, որ դու ես շատ կանանց գիտեմ հենց մեր պրոյեկտում, որ հենց բիզնեսի, հա, մեր on-line պրոյեկտի թեկուզ շնորհիվ իրենք արդեն իրանց ընտանիքների գլխին են, իրենց երեխեքին են ոնց որ Անի նշեց, նայում են թե ոնց են երեխեքը մեծանում, ու ամենակարևորը ազատ ժամանակ, այսինքն ազատ ժամանակը արդեն մարդը իր փորձի ընթացքում, ժամանակի ընթացքում ավելի ճիշտ կողմով է հասկանում ինչ ասել, էլի ազատ ժամանակ։ Համաձայն եմ։ Ես էլ եմ կարծում, Լուս, որ այստեղ այդ թերությունները, որոնք նշեցիր, հա շատերի համար թերություններ են իրոք, բայց առավելությունները իրականում գերակշռում են ու շատ ավելի շատ են, որպեսզի մարդը ընտրի հենց այս ոլորտը, ու մանավանդ կանայք, հա, ովքեր հենց մեր կարգավիճակում են, ես կարծում եմ իդեալական տարբերակ է նման կանանց համար հենց ցանցային բիզնեսը։ Իհարկե մեր բիզնեսը սենտացեմ, չէ, բոլորն էլ գիտեն, ոչ այն որ կրթությունն ահա ինչ որ սահմանները դրին կրթության մեջ, ոչ տարիքի մեջ, ոչ սեռի մեջ նույնիսկ, որովհետև շատ նաև տղամարդիկ կան, որ բիզնեսով են զբաղվում ցանցային ու շատ հաջողություններ ունեն, բայց ամեն դեպքում կոնկրետ մենք կանանց հետ ենք աշխատում, տղամարդկանց հետ տղամարդիկ են աշխատում, այդպես, ու այդ հնարավորությունը բոլորին է տրված, ուղղակի հենց հասանք նրան, որ մարդիկ մտավախություններ ունեն, թե մարդիկ ում ենք հրավիրում ենք, թե մարդիկ ովքեր արդեն իսկ հրավիրված են, օրինակ ես էլ ինքս, երբ որ նոր էի եկել, դե անծանոթ ոլորտեր, ընդհանրապես երբևէ ոչ մի ցանցային ընկերությունում չէի եղել, չգիտեի ինչ է իրանց ներկայացնում այս բիզնեսը, բնականաբար երբ որ մի նոր, հա, չգիտեմ, թեկուզ ինչ որ մութ սենյակ ես մտնում, որտեղ ոչինչ չես տեսնում, չգիտես ինչ կա այդ սենյակում, բնականաբար դու վախենում ես, ու մեր սկսնակներն էլ վստահ եմ վախեր ունեն, ինչ որ մտավախություններ ունեն, օրինակ ինչ կարծիք ունես դու դրա մասին ու դու ունեցել ես ինքդ ինչ որ մտավախություններ, վախեր, հա։ Մի տեսակի մտավախություն եմ ունեցել, արդեն ասեցի մի քիչ առաջ, հենց սկզբի եթերի սկզբում ասացի, որ իմ նաստավնիկը տնօրեն էր ու ես գիտեի տնօրեն դառնալու համար պետք է շատ գրանցումներ անես, ես ոնց եմ էլի գրանցելու այդքան մարդկանց։ Ինձ թվում է սկսնակի համար մեկ մտավախությունը է դա, որ ինքը Քեզ հարցեցի քանի մարդ կա քո թիմում, ասեցիր 600, հենց լավ եմ հիշում այդ թիվը, ասեցի ես էլ այդ ժամանակ եմ 20-30 հոգի ունեի, չգիտեմ ինչքանն էին թիմում, որ մտքումս ասեցի ես երբեք ես չեմ կարողանալ այդքան մարդ ունենամ իմ թիմում, բայց այսօր իմ թիմում 700-ից ավել մարդ կա, որ միշտ տենց է, որ մի բանին դու հələ հասած չես լինում, քո համար շատ հեռու ու վախենալու է թվում, բայց իրականում տենց չի։ Ու այդ մտավախությունը ամեն խելացի, ես ինձ չեմ ասում, ես ամենախելացիների դրա համար եմ հիմա այս արտահայտությունը անում, բայց եթե մարդը ունենում է մտավախություն, ու ինքը ունենում է նաստավնիկ, ով որ իրան հրավիրել է, ինքը պետքա ես կոնկրետ իմ մտավախության մասին խոսել եմ իմ նաստավնիկի հետ ու ինքը բնականաբար բացատրել է, որ քեզ հիմա այդպես է ոնց որ հա թվում, որ դու չես կարող որտեղից գտնես այդքան օրենքներ, այդքան մարդիկ, մենք մի տարի հետո կխոսենք ու այդ ընթացքում բացատրեց, որ կյանքը հա ժամանակը կյանք չի առնում, շատ մարդիկ իրենք դառնում են չափահաս, շատ մարդիկ դուրս են գալիս ինչ-որ աշխատատեղերից ու իրենք նոր հնարավորություն են փնտրում, մեր բիզնեսը միջազգային է, դու միայն Հայաստանի սահմաններով չես տենց այդ չափով մի մտածի, այսինքն ամեն ուրեք շատ մարդիկ կան ու հիմա որ հիշում եմ ես երբ որ նոր եկել սկսնակ էի իմ թիմում մարդ չկար, հիմա արդեն հազարները անցնում է, տենց չեմ ասի ինչքան հազար, բայց ուզում եմ ասեմ մտավախություն դա է եղել, բայց վախը միշտ էլ լինում է ամեն մի հատ փուլի ընթացքում վախը լինում է, հա, վախ մարդու հետ ոնց խոսաս, որ դու այդ մարդուն չես ճանաչում, վախ, որ օրինակ արդեն քո թիմը մի քիչ մեծանում է, ոնց հանդիպես իրանց հետ
ինչ որ ուսուցում փոխանցես, այդ վախերը շատ լավ է որ լինում են, անի նկարը կախել է, չգիտեմ, իմ մոտ է կախել, թե դուք տեսնում եք երեխեքանի։ Կախել է աղջիկներ։ Հա, լավ, նորմալ է հիմա։ Այդ կարգի մտավախություն ունեցել եմ, բայց երբ որ հասկացա ես իմ վախերի պատճառը, երբ որ դու իմանում ես ինչից ես վախենում, ուրեմն դու կարաս այդ վախերի, դու կարաս հաղթահարես ու լուծես այդ հարցը լուծես, գնաս առաջ։ Բայց մի քանի արի մտավախությունը, ասենք, մեր սկսնակների հետ կապված, դու էլ կարող ես լրացնես ինձ։ Օրինակ ասում են, այ եթե ես շուտ սկսեի, ես հիմա ավելի sense, չգիտեմ, մեծ հաջողություն ասում են, ովքեր որ ավելի շուտ են գրանցվել, իրենք ավելի մեծ հնարավորություն են ունեցել, իրանք բոլորին գրանցել են, այդի գրանցեմ, այսինքն ովքեր շուտ են սկսել, բոլորին արդեն գրանցել են։ Բայց մարդ աստծո, օրինակ ես ինքս այդ արտահայտությունը չեմ անի, որովհետև եթե ես շուտ սկսեի, ես չէի իմանա իմ նաստավնիկը կլիներ իմ նաստավնիկը, թե չէ, կամ դրա այդ մտավախությունները հա կարա լինի սկսնակների մոտ, ու ես համարում նորմալ է, կամ ասում են օրինակ ոչ թե մտավախություն, ստեղ արդեն էլի գնում է պատճառներ, որ այ իրա մոտ չի ստացվի, ժամանակ չունի, չեմ հասցնում, կամ այս պահին մոտիվացիա չունեմ, տրամադրություն չունեմ ինչ-որ բան անելու, ես ստեղ կուզենամ նորից համեմատել երեխու հետ, այսինքն մենք ասում ենք բիզնեսը մեր երկրորդ երեխան է, ոնց որ դու քո երեխային չես ասի, չէ, գիտես ժամանակ չունեմ կամ տրամադրություն չունեմ քեզ հաց տամ, դու հաց ուտես հիմա։ Կամ մոտիվացիաս ինձ չի հերիքում, որ ես ենթադրենք երեխուն ինչ պետք է անի, լողացնի։ Մոտիվացիա չունեմ քեզ լողացնելու կամ քեզ դպրոց տանելու։ Եթե մենք արդեն գիտակցում ենք, որ սա մեր գործն է, սա մեր բիզնեսն է, այդ հաճույքը, հա, արդեն ներքուստ դու զգում ես, կապ չունի դու այդ ժամանակ փող աշխատում ես, թե չես աշխատում, ի սկզբանե այդ ամեն ինչ, եթե դու գիտակցում ես, արդեն դրան կանցնում է կամաց քո միջից։ Ու էլ եմ ասում, պարտադիր պետք է երեխեք այդ մտավախությունները կամ վախերը անպայման կիսվես քո նաստավնիկի հետ։ Ու դու կստանաս հաստատ դրա պատասխանը։ Ու միշտ համեմատեք ձեր գործը, ձեր բիզնեսը ձեր երկրորդ երեխու հետ։ Եթե դուք ձեր երեխեքին կերակրում եք, դուք պետք է նաև կերակրեք ձեր մյուս երեխուն, այսինքն ձեր բիզնեսին, որը փոքր է, պիտի ինքը աճի, մեծանա, զարգանա, որը տա էլի իրա պտուղները։ Մենակ ես միշտ հարցնում եմ ինձ, այսօր ես ինչ եմ արել իմ բիզնեսի համար, միշտ օրվա վերջում այդ հարցը տալիս եմ, այսինքն ինչ օգտակար բան եմ արել, ոչ թե ինչ որ գործողություն, հա, որ այդ օրը արդյունավետ է անցել, այլ ինչ եմ կոնկրետ ես արել իմ բիզնեսի համար, որ իմ բիզնեսը աճի, զարգանա, որովհետև այդ ներդրումը, այո, դա ներդրում է, այն ինչ որ դու երեխայիդ մեջ ես երեխայիդ ես անում, հա, էդ էլ է ներդրում, չէ, դու երեխայի մեջ դաստիարակում ես իրան, ներդրում ես անում իր մեջ, քո հոգևոր արժեքներն ես տալիս իրան եւ այլն, նույն այդ ներդրումները դու պետքա քո բիզնեսում անես, այսինքն ինչ որ արժեքներ տաս այդ բիզնեսին, հասկանաս այսօր քո բիզնես օրինակ գործընկերներից ում ես, դու ինչ որ օգտակար խորհուրդ տվել, այդ ամենափոքր բանը քո բիզնեսի համար, այդ օրվա համար կարա լինի շատ մեծ բան ապագայում, հա, դրա համար այդ շատ կարևոր է, երբ որ այդ խնամքը լինում է նաև բիզնեսի նկատմամբ, այո, այդ իրոք մեկ էլ նախավերջում մի քանի խորհուրդներ կուզեմ, որ տաս մեր գործընկերուհիներին, ընդհանրապես մեր կանանց, ովքեր մեզ հիմա հետևում են, որպես կին, որպես բիզնես լեդի, որպես, չգիտեմ, որպես մարդ, մի քանի, չգիտեմ, մի քանի որպես մարդ տամ, կարծում եմ մեր ամբողջ խոսակցության ընթացքում շատ էին խորհուրդները, որտեղ մենք համարյա տենց ոնց որ մեր անցած ամեն ինչից կարելի ասել քիչ խոսեցինք, դրա մեջ կար նաև խորհուրդներ, որտեղ ամեն մի բանից հետո մենք նշում ենք խորհուրդ բառը, ինչ խորհուրդ տամ, շատ ջուր խմեք, խորհուրդ կտամ, շատ ջուր խմեք երեխեք ջան, որտեղ գնահատեք, շնորհակալ եղեք այն ամեն ինչի համար, ինչը որ դուք այս պահին տեսնում եք, ունեք ու չգիտեմ,
Նաև շատ կարևոր է, որ դուք գնահատեք այն օդը, որ հիմա շնչում եք։ Ես մեկ-մեկ երեխեքին եմ ասում, իմ երեխեքին, ասում եմ, այդ շունչը, որ դուք շնչում եք օրվա ընթացքում, այդ շունչն է պետքա գնահատեք, այդ օդը, որ մտնում է ձեր թոքերը, որովհետև պատկերացրեք, եթե մենք 1-2 րոպե մեր քիթը փակենք, մենք չենք կարա շնչենք։ Այնքան կարևոր մանրուքներ կա, որ կարելի է օրինակ գնահատելով, հա, թեկուզ ամեն օր դու գնահատես այդ մանրուքները, շնորհակալ լինես այդ ամեն ինչի համար, որ դու ունես, որտեվ եթե դու շնորհակալ չես լինում այդ քո եղածի համար, թեկուզ այն, որ բնությունը քեզ տվել է, քո ընտանիքը տվել է, որ դու հենց հիմա այս պահին ունես, եթե դու դրա համար շնորհակալ չլինես, դու չես կարա ձգտես լավագույնին։ Դա ամենակարևորն է։ Երկրորդը ինչ խորհուրդ տամ էլ մեր երեխեքին, որ չվախենան ոչ մի տեսակի փոփոխություններից, որովհետև ցանկացած լավ բան, նոր բան, որ քո կյանքում պետք է սկսվի, դա սկսվում է փոփոխություններից։ Իմ համար դա շատ կարևոր է, որ չվախենան փոփոխություններից ու երբեք հետոյի վրա չգցեն այն ինչը, որ իրանք կարան հենց հիմա անեն, հա? Օրինակ, ենթադրենք, հասարակ բան, աղջիկները գիտեն ուղիղ եթեր կա, չէ՞ հիմա։ Օրինակ եմ ասում։ Իրանք ինչ են մտածում, գցում են հետոյի վրա, այ կլինի ձայնագրությունը, ես կնայեմ ձայնագրությունը, բայց միգուցե սրա ձայնագրությունը չպահպանվի։ Այսինքն, եթե դու ի վիճակի ես հենց հիմա անելու դա, դու ես ասում հետո կանեմ կամ ավելի ուշ կանեմ։ Որովհետև այս վերջերս մի հատ պոստով կիսվել էի, չգիտեմ ընդհանուր կարդացել եք թե չէ, հենց հետոյի վերաբերյալ, ու ես իրոք որ նորից կարդացի այդ պոստը, չգիտեմ ում խոսքերն էր, ես մի քիչ դարձրել էի իմը, իրականում այնքան իրական էր դա, եղել է ձեր հետ, որ օրինակ օրը վերջանա, մեկ ասես, բայց այս ոնց վերջացավ օրը, նոր էր սկսել, կամ 1-2 շաբթին ես զգում, մեկ էլ տեսնում ես արդեն կիրակի է, շաբաթը վերջացավ։ Ասում ես, ոնց որ երեք լիներ 2 շաբթին, կամ նույնը արդեն տարիներն են գլորվում, դու մեծանում ես ու սկսում ես գիտակցել ինչքան բան ես թողել հետոյի վրա, ինչքան խոսքեր ու չարված բաներ կար, որ դու այդ պահին կարեր քո մամայի զանգին պատասխանել կամ չգիտեմ, երեխան եկավ մոտիկ, քեզ թվում է խանգարում է քեզ։ Յոպա։ Ողջույն Անուշ ջան։ Երեխան, որ հեսա քեզ պիտի խանգարի, հնում ես, ասում ես գնայինք, բայց դու կարաս պաչես քո երեխուն, ասում եմ, մամ, գամ պաչեմ գնամ, էլի։ Չասես, վայ, եթեր եմ անում, ինձ մի խանգարի, հետո կպաչեմ։ Երեխեք, չգիտեմ, միգուցե մտածեք, ես ինչ մանրուքներից է կարճում, ես տենց խորիմաստ բաներ, խորհուրդներ հիմա չեմ կարա տամ, իմ համար դրանք կարևոր են։ Պետք է թողնել հետոյի վրա։ Պաչի երեխուն թող գնա, լիքը տենց բաներ կան, որ պետք է հաշվի առնել, հետո որ գիտակցում ես արդեն ուշ է լինում, որպեսզի այդ ուշը ցավ չպատճառի երեխեք, ուրեմն պետք է հասցնենք ամեն ինչ անենք հենց տվյալ պահին, եթե կա դրա հնարավորությունը իհարկե։ Դու ինչ խորհուրդներ կավելացնես, Սան, խորհուրդներ շատ ենք մենք անդադ Ես խորհուրդ կտամ կոնկրետ մեր բիզնեսում, ընդհանրապես կյանքում խորհուրդ կտամ, որ միշտ տակ, այսինքն թե մարդկանց, հա, տակ ամենալավը, թե ձեր բիզնեսում, միշտ տակ, այն ամենափոքր բանը, ինչով դուք կարող եք կիսվեք, պատմեք, չգիտեմ, այն մի փոքր օգնությունը, որ ինչ-որ մեկին կարող եք դրանով ինչ-որ լավ բան անել, արեք, որովհետև իրականում այն ամեն ինչ, ինչ-որ մենք անում ենք մեր կյանքում, մեզ հետադարձ վերադառնում է։ Ես վստահ եմ դրանում։ Ու նույնը վատին է վերաբերվում, եթե մենք վատն ենք անում, նույն վատն է մեզ վերադառնում, ու դա հենց գալիս է մեր մտքերից առաջինը, այսինքն ես այսօր շատ եմ կարևորում մտքի ուժը ու իմ կյանքում ես ամեն օր դա կիրառում եմ, օգտագործում եմ ու գնալով համոզվում եմ, որ ինչքան դա մարդունը չի, ասեմ դա տիեզերական ուժ է, որովհետև մարդը շատ փոքր է, էլի, որ ինչ-որ բան կարողանա անի տիեզերքի դիմաց, դրա համար մենք տալիս ենք տիեզերքին ու տիեզերքից հետ ենք ստանում, դա աստվածային մի հատ ուժ է ու չգիտեմ, միշտ տվեք
Թեկուզ էլի երեխային, հա, թեկուզ ինչ որ մի հատ փոքր բան է գալիս է ձեզ խնդրում այդ բային դուք ոչ թե բարկացեք երեխայի վրա, այլ այդ մի հատ կարակ իր թուշիկը պաչեք, ժպտակ իրան կամ մի հատ կոնֆետ ա ուզում տվեք թող գնա, այդ չգիտեմ, ես հիմա տենց եմ ապրում, մենակ փորձում եմ լավը անել, լավը տալ, լավը մտածել, որպեսզի իմ կյանքում այդ դրականը միայն լինի։ Ամենակարևորը Անջան, կարևոր բաներ շատ կան։ Իհա, այստեղ ոնց որ գրեթե գրել առողջություն եւ այլն, առողջությունը ֆրշտալու երևի ասում։ Ամենակարևոր բանը, մտքի հարցում շատ ճիշտ ես, որտեղ կան օրենքներ, որոնք մարդը չի տիրապետում, բայց ուրեմն կան օրենքներ, թեկուզ տիեզերական օրենքներ կամ բնության կողմից օրենքներ, որ մարդիկ չեն տիրապետում, նույնիսկ ես էլ շատ բաներ կա չգիտեմ, բայց այդ չի նշանակում, որ դա չի լինելու, այսինքն եթե հենց վերցնենք մեր միտքը, ուզում եք քեզ լրացնել, որ նաև մարդիկ շատ իրանց չստացված գործերը, այն ինչը որ չի ստացվում մարդու մոտ կամ ինչ որ տրամադրություն չի ունենում, իրանց բերանով ասած բախտը չի բերում, իրանք միշտ փնտրում են մեղավորներ, մարդիկ են ման գալիս, որ իրանց կան անեն էլի սենց ապահովագրեն իրանց չստացված գործերում ու միշտ մեղավորներ են ման գալիս, որ ես ինչն էր մեղավոր կամ բախտս չբերեց, թե այն մեկինը բերեց, այսինքն պետք չի փնտրել մեղավորներ, որովհետև այն ինչը որ չի ստացվում տվյալ պահին, էլի քո մտքի արդյունքն է։ Դու ինչ որ գործ սկսելուց առաջ, ուրեմն մտածել ես, որ լավ կանեմ, բայց գիտեմ մեկա, որ էդի մենակ ստացվում է այսինչ մեկի մոտ։ Այսինքն դու անում ես գործը, կարող շատ երկար ժամանակ չարչարվես անես ու էլի չստացվի այդ գործը, բայց դու գործը սկսելուց առաջ քեզ նաստրոյկա ես արել, որ դա քո մոտ լավ չի ստացվելու։ Հետո որ չստացվի, արդեն սկսում եմ մեղադրել, էլի, կամ ասում եմ մեկա ես գիտեի, որ տենց է լինելու։ Նենց որ միտքը շատ կարևոր է, նայած քո մտքերի քեզ ուր է տանում ու դու ոնց ես մտածում։ Մի բանը խորհուրդ ու գնանք բլիթ հարցերի։ Մեկ էլ խորհուրդ կտամ բոլոր կանանց, ընդհանրապես մարդկանց, բայց կանանց եմ խորհուրդ տալիս, միշտ ձեր հույսը դրեք ձեզ վրա։ Երբեք ոչ մեկից ոչ, ընդհանրապես կյանքում մարդը երբեք ոչ մեկից ոչ մի բան պետքա չսպասի, չպահանջի։ Եթե դու այսօր կարող ես, հա, այս ինչ որ մի հատ փոքր բան անես, թե քո ընտանիքի համար, թե քո, չգիտեմ, քո ազգի համար, քո ծնողի համար, ոչ մեկից ոչ մի բան մի պահանջի, մի սպասի, ուղղակի վերցրու այդ բանը ու արա։ Որովհետև իրականում ոչ մեկ նախ պարտավոր չի, հա, այդ սուտ ա, որ ասում են, այս մարդը քեզ պարտավոր է, հա, ինքը խոստացել է, որ քեզ որ տեր է կանգնելու եւ այլն, իրականում կյանքում չգիտեմ։ Ամեն մարդ պետք է իր հույսը իր վրա դնի, ունենք մի հատ գլուխ, մենք միշտ այդ ասում ենք, երկու ձեռք, երկու ոտք, ունենք միտք, որը կարող ենք շատ ճիշտ օգտագործել ու ցանկացած կին դա կարա անի, ուղղակի շատ կանենք նստած, որ այդ կոմֆորտ զոնայում են, հա, իրանց լավա թեկուզ քչի մեջ, բավարարվում են, ուղղակի երևի նաև չգիտեն, որ կան ինչ-որ հնարավորություններ, որ իրանք կարան օգտագործել, չնայած կանենք պատմում ես այդ հնարավորության մասին, բայց էլի չեն ուզում դուրս գալ իրենց այդ կոմֆորտ զոնայից, դե մարդիկ ամեն դեպքում այդպես։ Լույս ջան, մեկ էլ մի քանի բլիթ հարցեր եմ քեզ համար պատրաստել, այսինքն որ արագ պատասխանես, անակնկալ, որ անսպասելի հարցեր են։ Առաջին հարցը, ամենակարևոր օրը քո կյանքում։ Այսօրը։ Ամեն օրը այսօր օրը ամենակարևոր օրն է, որ լույսը բացվում է, կարևոր է։ Լույս, իր որը միշտ մոռանում ես տանից դուրս գալուց քեզ հետ վերցնես։ Նախապես ամեն ինչ պայուսակից մեջ է։
Ես օրինակ միշտ նաուշնիկներս եմ մոռանում։ Ես միշտ բանալիներն եմ տան մոռանում, ու մեր տան կռիվը է դա, որ ամեն մեկը ունեցեք ձեր բանալիները, որովհետև ով գալիս է դուրս պետք է ինքը բացի բանալիները։ Ես գցում եմ ամուսնուս վրա, ամուսնուս իմ վրա։ Լույս 3 կետ նշիր հաջողության հասնելու համար։ Այսինքն հաջողության հասնելու համար պետք է լինել, ասենք 3 հատ բան, հատ կանիշ էլի, որ դու կասես, ինչա պետք լինել կամ անել։ Պետք է հավատաս ինքդ քեզ երևի թե պիտի սկսես հաջողության հասնելու համար ու հաջողելու համար պետք է սկսածդ ավարտես։ Շատ լավ։ Վերջին միջոցառումը, մինչև կարանտինը, որ մասնակցել ես դու, հա, մեր պրոյեկտում։ Որն է։ Վերջին միջոցառումը Մանյայի օֆիսի բացումներ Գյումրիում։ Հա, ճիշտ է։ Հա, ես ճիշտ ասած հիշում էի Մոսկվայի միջոցառումը, բայց ճիշտ է, հետո Գյումրիում եմ գնացել։ Շատ լավ, մեկ էլ վերջին հարցը, ամենամեծ եկամուտը այս ընթացքում 21 օրվա համար, որ դու ստացել ես։ 1,540,000 դրամ։ Այսքանն էին հարցերս, ապրես շատ։ Եթե աղջիկները հարցեր ունեն քեզ, թող այստեղ գրեն։ Ես ճիշտ ասած, որ բաներ են գրում, չեմ տեսնում, չգիտեմ ինչից, հա։ Կամ ինձ, չգիտեմ։ Այս Գրետան է գրել։ Այս Դավիթ Պապիկյանը Գրետան է։ Գրետ ջան, sense բաներ մի գրի ինձ Դավիթ Պապիկյանի էջից։ Աղջիկներ, հարցեր ունեք մեզ։ Ուղղակի այսօր փորձեցինք ձեր երեկոն ավելի դրական դարձնենք, ձեզ հետ կիսվենք մեր փորձով, մեր խորհուրդներով, մեր կարծիքներով։ Հուսով ենք ձեզ դուր եկավ։ Լույս ջան, շատ շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալեցիր։ Վստահ եմ, որ շատերը, ովքեր sense անհամեստություն անեմ, image-ին հետևում են, ինձ սիրում են, քեզ էլ սիրեցին։ Ապրես Աքսան ջան։ Էլ ապրես Անի ջան, ես էլ քեզ շատ եմ սիրում, ինչի համար, որ քո այդ տեսնենք էլ, որ դու մի բան որոշում ես ու անում ես, որ չես ասում քեզ հարմար է, հարմար չի, քեզ լավ է, լավ չի։ Անին տենց տեսակ է, ինքը նախաձեռնող է միանգամից ու որ երկար բարակ չի մտածում, ոնց կլինի, ինչ կլինի, սպասի մի հատ պատրաստվեմ, ինչ որ մի քիչ էլ սովորեմ, մի քիչ էլ սովորեմ, վերցնում ու անում այդ պահին ինչ կլինի։ Այո, այդ իմ գաղտնիքն է ճիշտ ասած հաջողության, որովհետև ես ինչ որոշում եմ միանգամից եմ անում, չեմ մտածում ընդհանրապես, որովհետև եթե մի րոպե էլ ավել մտածեմ, կարող է փոշմանեմ, չանեմ, դրա համար ինչ որ որոշում եմ միանգամից անում եմ։ Լավ, Լույս ջան, ապրեք շատ, այնտեղ արդեն քաոս է տիրում։ Բոլորին շնորհակալ ենք, որ միացան, մեզ հետևեցին, պաչիկներ, պակա, ապրես Լույս ջան, պակա։ Դու էլ ապրես Անի։